Բաստուրմաչոներ ջան, աղի մեջից հիմա հանում ենք սաղմոն ձուկը։ Մի հատ տեսնենք հələ ոնց է աղ վերցրել։ Մենք համեմունքները տվել էինք աղի հետ, որ կողմնակի համերը վերանային, շատ լավ ինքը վերցրել է, ձգվել է շատ լավ։ Կարմիր պիպար էինք լցրել եւ սխտոր աղի հետ միասին։ Կաշին էլ ամրացել է։ Հիմա կաշին շատ սիրուն կհանենք։ Աղից հետո ինքը սովորաբար ավելի հեշտ է հելնում։ Դուք էլ միշտ այտենց կփորձեք, որտեւ աղը արդեն վերցրել է, ձգվել է, ինչքան հեշտ դուրս եկավ։ Պատկերացրեցիք։ Հələ։ Ինչքան սիրուն ինքը գույնը վերցրել է։ Վերջ, էսի առաջի կտորը շատ լավ ստացել ենք։ Մենք առաջինը արել ենք թունա ձկով, երկրորդը իշխան ձկով, երրորդը սաղմոն ձուկն է արդեն։ Այսինքն փափուկ հələ նայեք ոնց է դուրս գալիս։ Ընդհանրապես ուժ չենք գործադրում, բայց այստեղ նաև կարևորը դանակն էլ է, իմ դանակը շատ սուր է, ես լավ սրում եմ։ Քոր դանակով չի լինի, նայեք տեսքը, կույր դանակով չի լինի, շատ լավ է եղել։ Կթողենք ջրի մեջ 24 ժամ, կլվանանք, հետո կդնենք պրես։